Ծառացեք Արցախի կյանքի ճանապարհը, ոչ Արցախի շրջափակմանը։ Այս կոչերով ու հստակ պահանջով Հայաստանում Մակի Գրասենյակի դիմաց էին արցախցի երեխաները։ Այն, որ ասում են, բա ինչ անենք, արդեն իսկ ճանաչվել է, Հայաստանը հայտարարել է, ի՞նչ կապ ունի։ Դա ինչ է, հայտարարություններով իրականությունը եւ իրավունքը մերժվում է։ Ոչ թե շրջափակում է, այլ ցեղասպանություն Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպանը շեշտում է, այն ինչ հիմա կատարվում է Արցախում, արգելված է միջազգային բոլոր կոնվենցիաներով։ Ադրբեջանը ցեղասպան քաղաքականություն է վարում մի ամբողջ ժողովրդի դեմ, իսկ աշխարհը լռում է, լռությունը նույնպես պատժելի է։ Այդտում են ուզում խաղել, այդտում աչքերն են ուզում փակել։ Մեկ ընդմիշտ բոլորը պետք է իմանան, Արցախի հանրապետությունը երբևէ չէ, չի եղել, չէ և չի լինելու անօրինական ստեղծված միավոր այնի Ադրբեջանի կազմում։ ՄԱԿ-ը և իր բոլոր անդամ պետությունները, ներառյալ Հայաստանը, պարտավոր է պաշտպանել արցախահայությանը և Արցախի հանրապետության լեգիտիմ կայացած ինքնորոշման իրավունքի իրացումը։ Բոլորը հասկանում են, որ Բերձոր Լաչինով Հայաստան-Արցախ կապի խզումը հայերի Արցախից ուղակի դուրս մղելու մեթոդներից է։ Ադրբեջանն անշուշտ ուզում է հայերից դատարկված Արցախ, և եթե հայերն իրենց կամքով չհեռանան, որևէ կասկած չկա, որ Ադրբեջանն այդ հարցը կփորձի լուծել ռազմական ճանապարհով կամ հնարավոր բոլոր ուղիներով, անելանելի պայմաններ ստեղծելով արցախաբնակների համար։ Ինչ է ըստեղության հենց այսօր անում է։ Մակի Գրասենյակի մոտ Արցախի օրհներգը երգելուց հետո ակցիայի մասնակիցները քայլերթով հասան Ռուսաստանի դեսպանատուն։ Մեր պահանջը Արցախում ամենքան, ամենքում, ամեն բան խոսում է մեր հայ լինելու մասին, Իսպանիա լինելու մասին։ Միջազգային հանրության ուշադրությունը Արցախում կատարվող իրադարձությունների վրա սևեռելու, Արցախը ապաշրջափակելու պահանջ ներկայացնելու համար մեկ այլ ակցիա էլ կայացավ Կարմիր Խաչի Գրասենյակի դիմաց։